Վարչապետի պաշտոնակատարն աշխատանքային այցով Գեղարքունիքի մարզում էր, առաջին կանգառը Մարտունի, քաղաքը նշում է հիմնադրման օրը։ Արտագնա աշխատանքով լիդեր համարվող քաղաքում Փաշինյանը խոսել է երկրի ապագայի մասին, անդրադարձել առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրություններին, հայտարարել է, որ ընտրակաշարքը Հայաստանում այլևս տեղ չունի։ Մարզպետարանում Նիկոլ Փաշինյանը խոսել է Բելարուսի արտգործնախարարության հայտարարությունների մասին։ Հերակա բանավեճը ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեխնատության շուրջ է։ Բոլոր միջազգային գործընկերները պետք է արձանագրեն, Հայաստանը չի լինելու լուրումունջ համակերպողի դերում և սրա հետ բոլորը պետք է հաշվի նստեն։ Ձեզ խոստանում եմ, որ այդպես էլ կլինի, ասել է Նիկոլ Փաշինյանը։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի նշանակման խնդրին է անդրադարձել կառույցի գլխավոր քարտուղարի պաշտոնակատարը։ Վալերի Սեմերիկովը նախ հիշեցրել է, որ այբենական կարգով ռոտացիոն սկզբունքով հաջորդը կառույցը նախագահելու է Բելարուսը։ Եվ երկրորդ տարբերակն է, որ մինչև Եռամիա ժամկետի ավարտը Հայաստանը պահպանի այդ մանդատը։ Խորհուրդը շարունակում է հարցի քննարկումը կառուցողական համագործակցության ոգով։ Հատուկ ընդգծել է, որ որոշումը բոլոր դեպքերում ընդունվելու է միայն ՀԱՊԿ կամ ԹԱՄ 6 պետությունների ֆորմատով կոնսենսուսի հիման վրա։ Նաև մամուլին կոչ է արել զուսպ լինել մեկնաբանություններում, քանի որ դրանք չեն արտացոլում իրական պատկերը։ Երորյա աշխատանքից հետո Ֆրանսիայում ավարտվեց հեռախոսամարաթոնը 1.242.000 եվրո 600 կամավորների աշխատանքի արդյունքն է։ Գումարը կծախսվի 3 ծրագրերի վրա. Արցախում արևային կայաններ, գյուղատնտեսության զարգացում Տավուշում, աջակցություն սիրահայերին։ Բակո Սահակյանի Ֆրանսիա և Միացյալ Նահանգներ այցերի կապակցությամբ այդ երկրներ հղած Բաքվի նոտաները վհատության ռեակցիա է բնորոշել Արցախի նախագահի մամուլի խոսնակը։ Դավիթ Բաբայանը ասել է, որ այդպիսով Բաքուն ցույց է դնում հիստերիկ պահվածք, որքան էլ Ադրբեջանը ջանա, միևնույնն է, Արցախը շարունակում է իր քաղաքականությունը կապեր հաստատելով տարբեր երկրների ու ժողովուրդների հետ։ Հաջողության ամենահուսալի գրավականը մեր եռամիասնությունն է, ասել է Բաբայանը։ Հայկական դրամի 25-ամյակի առիթով նոյեմբերի 22-ից աստիճանաբար շրջանառության մեջ կդրվեն երրորդ սերնդի թղթադրամները։ Կենտրոնական բանկից հայտնում են, որ 1000 դրամանոց թղթադրամը նվիրված կլինի Պարուր Սևակին, 2000-ը Տիգրան Պետրոսյանին, 5000 դրամանոցը Վիլյամ Սարոյանին, 10000 դրամանոցը Կոմիտասին, 20000 դրամանոցը Հովանես Այվազովսկուն և 50000-ը Գրիգոր Լուսավորչին։ Նախորդ սերնդի թղթադրամները շրջանառությունից դուրս կգան բնական մաշվածությամբ։ Քարոզարշավից առաջ վերջին հստակեցումները ԿՀՆ հրապարակել է, որ ուժերը կարող են դուրս գալ ընտրապայքարի։ 9 կուսակցություն 2-5 նոյեմբերի 26-ին սկսելու են հանրության քվեն շահելու արշավը։ Ոստիկանությունն այսօր արդեն հրապարակել է արտահերթ ընտրությունների նախնական ցուցակները։ Անճշտություններ հայտնաբերելու դեպքում ոստիկանությունը հորդորում է դիմել տարածքային անձնագրային ծառայություններ։